Արևմտյան Հայաստանի pedagan Herusagayan-i lureru hertagan togartyun Paris-i osh Այսօրվան մեր լրահոսը Ջանչնակ Արևմտյան Հայաստանը Tapert Մարտու իրավունքներու եվրոպական դադարանը մերժadze Ադրբեջանի փոլոր բահանջները եւ հրադաբ ճանուցում ուղղարկած եվրոպական խորհրդի նախարարներու գոմիտեին Ադրբեջանի նախագահը զարկացնեց երց քրույտներ փորձելով ստեղծել ռազմական հարցակման արհեստական հիմքեր Հայաստանի եւ Արցախի դակատ Խաթոյան հիմնածրա։ Բաքվի հայերու չարտերն Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության ամենեն արյունալի դրսևորումներն են։ Դավիթ Պապայան։ Արեմտյան Հայաստանի Սամոսատ նահանգին մեջ Ժայրափորթ ամբարան հայտնաբերված է։ Եվրոպական միությունը մտադիր է 1 ամիսենթի դորթական նոր араկելություն ուղարկել Հայաստան Արնվազն 2 դարիով։ Սերգեյ Վարդանյանի հեղինակությամբ հրատարակված է Փանահյուսական បադումի միջավայրը, Գրոնափոխ համշենահայերու Հզարջաբադումիմ դարբերակները քիրքը։ Արևմտյան Հայաստանի փապերտ քաղաքը մեզի հայտնի է անվան այլ դարբերակներով՝ Բայբուրտ, Սմփադավան եւ այլն։ Հիշատակված է Իփրև պերտակղաք եւ քաղաք։ Ին ժամանակ այն վարչական օրեն գմտներ մեծ հայքի ըսպեր քավարին, իսկ նոր ժամանակներուն Էրզրում նահանգի Էրզրում քավարին մեջ։ Պապերտեգը կտնավի Ջորոխ կედի Հովիդին մեջ, Դրաբիզոնեն Գարին դանող Ջանաբարին, Զովի մագերեվույթեն 1680 մետր բարսության վրա Գոփլերանը Ստորոդա։ Քաղաքը 3 կողմերեն շրջապատված է ոչ բարձր լեռներով։ Փապերտի շրջակայքը غان Արզաթի Բաշարներ եւ բղնցահանքեր։ Շրջակայքը գոփքի նաեւ հանքային աղբյուրներ է։ Հայոց պատմության մեջ փապերտը առաջին անգամ հիշադակած է Մովսես Խորենացի, առաջին հայ թարու քաղաքական դիպքերուն արտիվ։ Հայաստանի 387 թվականի բաժանմամբ Գառնո աշխարի Գազմին մեջ փապերտնույնպես անցած է ֆիզանտական գայսրության դիրաբédության տակ։ Որբես թերթակագ և դարանցիկ ճանաբարի վրա կտնվող Արևդուրի գարեվոր գետրոն, փապերտը հաջողակի դարձած է արդակին նվաճումներու արարը։ 19-րդ դարու վերջերը անորբնաճության տիվը գահացներ 6000-ի, իսկ առաջին համաշխարհային բادرազմի նախորյակին 30000-ի, որոնց մեծ 10000-ը հայեր էին։ Փապերտը միշնաթարյան հայաստանի քրչության նշանակալի գետրոններերն էր եւ եպիսկոպոսանիստեր։ Այստեղ 13-ին, 15-րդ եւ 17-րդ թարերուն քրված դարբեր բնույթի եւ հովանտագության ծերակիրներ հասած են ոչ մի եր օրերը։ Հայկական մշակութային ցանկը մեգնտ միշտ մարաձ է 1915 թվականի ցեղասպանության ենիդք, երբ քաղաքը իսպար հայաթափ եղած է։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներգայացուցիչի Կրասենիագեն հիշել դված են, որ 2022 թվականի Թեգդեմպերի 22-ին Ադրբեջան թիմաձեր եվրոպական դատարան բանաչելով վերացնել միջանկյալ միջոց կիրառելու որոշումը։ Միաժամանակ Ադրբեջանը բանչաձե միջանկյալ միջոցներ դիրարել Հայաստանի դեմ, այն է, ցերներգել իր իրավասութենեն փող փոլոր միջոցները ուղղված Ռուս Ղազախաբահներու ժամանակավոր աջակայման վայրին մեջ գտնվող Ադրբեջանի բռնակիրված դարածքին բժշկական անհեդացկելի օկնության գարիկ ունեցող մարդոց համարժեք բժիշկան եւ խուսափილ այս ուղությամ որևէ խոչընդոտ ստեղծել է Իբրас Հան միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներգայացուցի գրասենյագը 2022 թվականի թեգդեմպերին եւ 2023 թվականի հունվարին եվրոպական դատարան ուղարկած է բարփերափարթ արմատացված աջակցություն Պերսորի ժանաբարին շուրջը ստեղծված Արցախի մեջ դිරող մարդասիրական ձանը վիճակին մասին։ Միաժամանակ միջազգային իրավական հարցերով ներգայացուցիչի քրասենյագը ევրոպական դատարանին բանակցած էր անհապաղ ճանուցում ուղարկել ევրոպայի խորհրդի նախարարներու կոմիտեին ադրբեջանի կողմը ევրոպական դատարանի 2022 թվականի թեկդեմպերի 21-ի որոշումը չկատարելուն վերաբերյալ Եվրոպական դատարանը հաշվի առնելով գողմերու ներգայացած փաստարկները, հունվարի 17-ին մերժաձե Ադրբեջանի բահանջներն ամբողջությամբ 2022 թվականի Թեգդեմպերի 21 21-ի որոշումը բահելով ուժի մեջ։ Եվրոպական դատարանը մերժաձե նաև Հայաստանի դեմ միջանկյալ միջոց կիրառելու մասին Ադրբեջանի բահանջը։ Արեմտյան Հայաստանը Արցախահայության բահանջով դادر փացազե Ադրբեջանի դեմ ապաշտպանելու քնիք հայերու իրավունքները։ Վերջին 3 դատական հայցերը ընդունված են թե տեմպերին շարք մահայցեր նախապատրաստման հանկարվանին մեջ են Ադրբեջանի Բրնաբեդը 2023 թվականի հունվարի 10-ի ելույթով «Գ զարկածն է գեղծ դրույթներ» Բաթմական եւ իրավական փաստերու փահճահայտ կերզումով Հայաստանի Հանրապետության դարձները գանվան է Արևմտյան Ադրբեջան Այս հաղորդակցությունը դարձած է Թաթոյան հիմնաթրամը ուր մասնավորապես նշված է Ադրբեջանի նախագահ Նաիս ելույթով գփորփոքե հայատյացություն եւ տեշնամանք անգերս փաստերով գփորձել ստեղծել նաեւ ռազմական հարցակման արհեստական հիմքեր հայաստանի եւ արցախի նկատմամբ Բեդագան սահմաններու սահմանակեցման հարցերուն մեջ հայաստանին եւ հայ ժողովրդին բացահայտ կսպանար ռազմական հարցակումով բادرազմով փաստերու գեղձումով Ադրբեջանի նախագահը հապալսահայտ կխոսի ուժի եւ սparsnalikի լեզվով գօկտակորձը այնպիսի փարեր եւ արդահայդություններ, որոնք կնսեմացնեն ամբողջ հայ ժողովրդին, Հայաստանի եւ Արցախի ամբողջ բնակչության արժանապատվությունը, ահապեղող փնույթի են։ Ագենհայդեն անոր ֆաշիզմի թերսեվորումները Տաtoyan հիմնատրամին գոմի Ադրբեջանի նախակայի ելույթներուն որոշ հատվածներ առանցնացված են եւ ուղարգված են ՀՀ-ի Միացյալ ասկերու գազամերգության ցեղային խդրագանության վերացման գոմիդե Եվրոպական խորհրդի ցեղաբաշխության եւ անհանդուրժողականության թեմ հանձնաժողով Միացյալ ասկերու գազամերգության եւ Եվրոպական խորհրդի մարթու իրավունքներու հանձնագահդարներուն եւ միջազգային այլ մարմիններու Արևմտյան Հայաստանը բազմիցս ներգայացած է փաստեր, որ բռնազավթիչ ադրբեջանի մեջ գահակնանած ցեղային խտրականության դերเสвориումները եւ ադելության խոսքը հարևան երկերներու նկատմամբ։ Իսկ ինչ կվերաբերի այն թույթին, թե Արցախի բնիկ հայերը գտնան ապրիլ ադրբեջանցիներու հետ, գտնանք ընդհանմը մեկ հարց դալ մեր հերոստաթի դողին մդաձելու համար։ Ուր են այսօր Բաքու եւ այլ քաղաքներ աբրող հայերը։ Արցախի հանրապետության արտաքին գործոստ նախագին նախարար Փորձակե Դավիթ Պապայան Բաքվի հայերու չարտերը Ադրբեջանի կողմէ իրականացվող ցեղասպան քաղաքականության դրսևորումներն եւ ամենեն արյունալի դեպքերեն մեկը գ համարէ։ Արմենպրեսի հետ զրույցի ժամանակ Դավիթ Պապայան ընդգծա ձե, որ 1990 թվականի հունվարի 13-ը հայ ժողովրդի բاطմութիան ամենեն ողբերգական եւ sev HRN 1 ն էր։ Այդ օրը Ադրբեջանի Մայրաքաղաք Բաքվի մեջ ըսքան հայերու զանգվածային չարտերը։ Պետք է ընդլանք միասնական, ճիշտ քաղաքականություն վարենք, դիրտ եւ հայրենասեր հասարակություն ցេվավորենք։ Միայն այդ պարակային հնարավոր բիդի ըլլա խուսապիլ Բաքվի մեջ դեղի ունեցած չարտերուն նման զանար փորձություններ են։ Նշաձե Բաբայան։ Անոր խոսքով դասն եկներ շարունակ Ադրբեջանի գումե իրականացված են հայաթափման ծրակիրներ եւ Բաքվի չարտերնալ Ադրբեջանի գումե իրականացվող ցեղասպան քաղաքականության ամենեն արյունալի դեպքերն եղած է Անտրաթերնալով այն հարցին, թե Բաքվի չարտերուն հետևանքով դուժած քաղաքացիներ ու իրավունքներու վերականգնման առումով ինչպիսի քայլեր պետք է գործարվին, Բաբայան նշաձե, որ առաջին հերթին պետք է քաղաքական պատասխանատվության ենթարկել Ադրբեջանը եւ գիրարել բադժամիճոցներ, բայց միջազգային հանրությունը, թեժար թե այս պահուն իր իսկ շահերեն ելելով թիմը այդ քայլին Արևմտյան Հայաստանը միջազգային դարբեր հարտակներ에 խոսելով Հայաստան պետության արժեվ զարածած խնդիրներուն մասին առանցնահատուկ կերպով կանտրատարնա Արցախին եւ Արցախահայության իրավունքերուն։ Այնինչ որ այժմ կգեգադարվի մեր դարաձաշրջանին մեջ միջազգային հանրության լրության եւ թողդվության արդյունքը Արևմտյան Հայաստանի Սամոսադ նահանգի քարավարներեն մեկուն մեծ Ժանապարաշինարարական աշխատանքերու ժամանակ Շինարարական մեքենայի աշխատագիցը մարտկային ոսկորներու հանդիպած է։ Աշխատողները իրավիճակը զեկուցած են Սամոսադի թանկարանի դնորինության։ Դարած կեղած հնեապանները հայտնաբերած են հռոմեական ժամանակաշրջանի ճայրափորթ համբարաններ եւ 5 մարտկային գմախք։ Փորձակնության արդյունքով բարձված է, որ ոսկորները 1600 դարվա են։ Դարադձը վերྩված է Պաշտպանության դակ։ Արեմտյան Հայաստանի մեծ շատ են հայկական նմանադիպ քարե համբարանները։ Հայերը որբես տարածաշրջանի բնիկներ իրենց բոլոր աշխատանքները գադարած են մնային նպատակներով։ Ցավոք, քանի մթար առաջ տարածաշրջան <th>փանցած քոչվորները այսօր բռնակհրաված են հայկական հողերը եւ մեր հոյագերտ գործունեությունը ցկաձեն ճագադակրի կմահաջույքին։ Եվրոպական միությունը մդաթիր է 1 ամիս 7 դորթական նոր արաքելություն ուղարգել Հայաստան, այս անգամ ոչ թե 2 ամիսով, այլ առնվազն 2 տարով։ Ինչպես կհաղորդեն ազատության աղբյուրները, Անցիալ շաբաթ այս նախագիծն ընդունված է եվրոպական խորհրդի քաղաքական եւ անվտանգության հանձնաժողով՝ երեկալ հաստատված է, է դիդորթական արաքելություններով սպառող հիմնական գարույցին մեջ ջկնաժամերու ղարավարման քաղաքացիական հարցերը հանձնախումբին գողմե։ Իդարペրություն անցյալ հոկտեմբերին ուղարկված 40 հոգի է գազմված խումբին, որը աջակցավAzerbaijanական ճամանին, այս անգամ Եվրոբացի թիդորները բարեկցուն պիտի գդարեն Հայաստանի Հանրապետության ողջ տարածքին։ Նախորդ արակելության նման այս անգամալ անոնք անզեն պիտի ըլլան։ Երևանի մեջ լույս տեսած է հայ ասկագրաκέտ «Փանահավատ» համշենակետ Սերգեյ Վարդանյանի փանահյուսական բադումի միջավայրը «Գրոնափ» համշենահայերու զվարճաբադումի մդարբերակները մենակրությունա։ Այս լուրը Սերգեյ Վարդանյան հրաբարացա Facebook-յան իր էջին։ Ըստ հեղինակին, այս զվարճաբադումի ամենն հին դարբերակը 1860 թվականին քրարված է Շուշիի մեջ։ Փոլոր բadou ներո բնակիրները դբակրված են մենակրության, բնակիրներ եւ թարգմանություններ բաժնին մեջ։ Հեղինակը գավելցնե որ սույն քրկին մեջ հայ բնակիտության մեջ առաջին անգամ քրիստոնեա եւ իսլամ հայերու փանահյուսությունը համեմատելու փորձ կգադարվի։ Նաեւ առաջին անգամ է որ մեկ քրկի մեջ կմեկ տեղվին դիբաշարային ընդհանրություններ ունեցող շուրջ 40 շվարջ ժավարջաբադումներ։ Այժմ միասին ուն գentrենք հայ ժողովրդական մշո աղջիկ եւ ախնինո բարերքերը։ Իսկաներ մեր այսօրվան նրա հոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարի։